պայմանավորված է այս մեր նախաձեռնությունը համակարգի ներդրումից հետո ուշադրությամբ եւ ճկուն մոտեցմամբ լսելու մեր քաղաքացիներին, դիտարկելու առաջին եռամսյակի իրավակիրառ պրակտիկան եւ ինչպես մենք սահմանել էինք օրենքը ընդունելուց մինչեւ 6 ամսվա ընթացքում որոշակի այս փորձը կուտակած կետերի շուրջ եւս փոփոխություններ առաջարկել։ Մենք առաջարկում ենք, որ 2027 թվականից առողջության համընդհանուր ապահովագրության շահառու դառնան նաև էլեկտրոնային հարթակով ուղևորափոխադրումներ իրականացնող անձինք, մեր տաքսիների վարորդները, եւ սա նրանց կողմից է նաև առաջարկ պահանջ ներկայացվել, եւ հաջորդ խումբը եւս 2027 թվականի հունվարի 1-ից առաջարկում ենք, որ արդեն իսկ ապահովագրված անձինք իրենց փոխկապակցված անձանց եւս կարողանան ներառել առողջության համընդհանուր ապահովագրության համակարգ։ Մեր քաղաքացիների կողմից նման առաջարկների ներկայացումը ինչ որ առումով նաև ցուցիչ է, որ ըստ էության ընդհանուր առումով գոհունակություն կա համակարգի գործարկման մասով, եւ սա էր մեր նպատակը, որ համակարգը լինելով համընդհանուր, այնուամենայնիվ առաջին հերթին լինի ցանկալի միանալու եւ ապահով լինելու առողջության մասին հոգ տանելու հարցերի շուրջը։ Նաև առաջարկում ենք, որպեսզի անհատ ձեռնարկատերերի համար առողջության համընդհանուր ապահովագրության ապահովագրավճար վճարելու ժամկետը ապրիլի 20-ից տեղափոխենք հուլիսի 20-ը եւ եւս որոշակի ժամանակ ընձեռենք մեր սիրելի քաղաքացիներին իրականացնելու վճարները։ Մենք նաև, պարոն վարչապետ, ձեր հանձնարարությամբ աշխատում ենք մեր գործընկերների հետ տեխնիկական հնարավորությունների մասով լուծումներ գտնելու եւ ազգային ժողովում օրենքի քննարկման շրջանակներում արդեն կկարողանանք վերջնական հանգուցալուծման գալ, արդյոք կարող ենք մինչև հունվարի 1-ը գործարկել ամեն ամսվա վճարման մեխանիզմը։ Այստեղ ուզում եմ նշել, որ մեր մոտեցումը, ցանկությունն է, որ այս ձևաչափով լինի վճարումները, ուղղակի ունենք տեխնիկական համալրվածության ապահովման հարց։ Պարոն վարչապետ, խնդրում ենք նաև նախագիծը դիտարկել անհետաձգելի եւ մինչեւ ստորագրելը որոշակի խմբագրական եւս փոփոխությունների հնարավորություն տալ։ Շնորհակալ եմ, տիկին Ավանեսյան։ Նախ ես ինչքան հասկացա, տեսեք, անհատ ձեռնարկատերերի եռամսյակային վճարման մեխանիզմի հետ կապված, այդ ոչ թե մենք տենց հատուկ որոշել ենք, այլ ինչքան հասկացա, իրանք հարկային հաշվետվությունների եւ այլնի համակարգում ինչ որ բան կա, որ եռամսյակային տրամաբանությամբ է գործում։ Հա, Զինապահ հիմնադրամին այդպես են վճարել, եռամսյակային տրամաբանությամբ տարեկան են վճարել, հա։ Այսինքն իրանց մոտ ամենամսյա տրամաբանությունը չի եղել սովորական, տենց իներցիայով ուղղակի, քանի որ ազդակ չի եղել, որ դա պրոբլեմա, այն գլխից պլանավորելիս մենք այդտեղ բան չենք փոխել։ Հիմա ազդակը ստացել ենք, այդ քանի որ իրան պետքա ծրագրային մոդուլը ապահովի, հնարավոր չի ինքը ուղղակի որոշմամբ անել։ Եթե որոշմամբ հնարավոր ելներ, կանեինք։ Հիմա երկարաձգում ենք ժամկետը վճարման համար անհրաժեշտ, որպեսզի իրանք եռամսյակին պետք է վճարեին տարվա համար, թե եռամսյակի համար։ Իրենք պետք է տարեկան մեկ անգամ վճարում իրականացնեին ամբողջ տարվա համար։ Հա, հասկացա, քանի որ Զինապահ հիմնադրամին իրանք տարեկան վճարում էին մի անգամ, եւ մենք այստեղ էլ Զինապահ հիմնադրամի հետ ինչ որ գումարներ վերահասցեագրեցինք առողջության ապահովագրությանը, դրա համար այդ մոդուլի հետ կապված, որ նախկինում հարց չի եղել բարձրացված, թե ինչի է տարեկան եւ ոչ թե ամսեկան, տենց իներցիայով ուղղակի եկել է։ Հիմա քանի որ ազդակ կա, մարդիկ բողոքում են, նաև առաջարկում են, որ ամենամսյա դառնա վճարումը, հիմա մենք առաջին փուլով այդ տարեկան վճարման ժամկետը երկարացնում ենք մինչև հուլիսի 1-ը, որ հունիսի Հուլիսի 20-ը։ Հուլիսի 20-ը, գործող կարգավորմամբ մինչև ե՞րբ էր։ Ապրիլի 20-ը։ Ահա։ Երկարացնում ենք, բայց այդ ընթացքում մենք կաշխատենք մոդուլները ծրագրային փոխել այնպես, որ ամենամսյա սովորական վճարումների ռեժիմ կա։ Էլի ուզում եմ ասել, որ մենք ստեղ ուղղակի Այդ տրամաբանությունը շարունակել ենք նախկինում եկածից, որովհետև ազդակ չի եղել, որ ամենամյա վճարումները այս առումով պրոբլեմատիկ են։ Իհարկե, երևի թվերը փոխվել են, որոշակիորեն մեծացել է, բայց նկատի ունեմ ի սկզբանե չենք պլանավորել, որովհետև եղել է համակարգ, որի հետ կապված ազդակ չի եղել։ Եւ հաջորդը տաքսու վարորդները մեր հարգելի, ովքեր իրենք ցանկություն էին հայտնել, որ իրենք է մասնակցեն, էլի ամենամսյա վճարումներով պետք է լինի։ Մենք այդ հնարավորությունը ստեղծում ենք 2027 թվականի հունվարի 1-ից։ Եվ ստեղ ես ձեզ հետ համաձայն եմ, որ երբ որ ճիշտն ասած իհարկե որ տենց բողոքի ռեժիմում է տեղի ունենում, պարզ է դա այլ ժանր է, բայց երբ որ մեկ էլ լսում ես, որ բողոքում են տաքսու վարորդները, ինչից են բողոքում տաքսու վարորդները, ասում են մեզ է ներգրավեք առողջության ապահովագրության համակարգ։ Սրանից ավելի լավ գնահատական կարծում եմ գոյություն չունի։ Եվ ես հարգելի գործընկերներ, ուզում եմ ձեզ ուղիղ ասել, իհարկե, եթե տեղյակ եք, վերջին ամսվա ընթացքում հանրապետության բոլոր մարզերով եւ Երևանով մենք ակտիվ շրջեցինք, եւ ես ուղիղ ուզում եմ ասել հետեւյալը. մենք չենք ունեցել որևէ բարեփոխում, որ այսքան արագ եւ այսքան ծավալով ինքը ունենա արձագանք։ Սովորաբար բարեփոխումների արձագանքները լինում է կամ այսպես, ոնց ասեմ, շատ դանդաղ ու շատ շատ տենց ժամանակի մեջ փռված, հիմնականում ուշացած։ Օրինակ, ես հիշում եմ 16 միլիոնի սահմանամերձ գյուղերի տների ծրագրերը, երբ որ որոշումը կայացրել ենք, մի ամիս, քանի հայտ կա, չկա հայտ, 2 ամիս, 3 ամիս, 4 ամիս կառավարության նիստերում, հայտարարություններում խնդրելով, աղաչելով, որ ժողովուրդ ջան, սենց ծրագիր կա, օգտվեք, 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 մեկ էլ հենց եկավ ժամանակը անցավ, այսինքն նախապես հասցամամած ժամանակը անցավ, մեկ էլ արդեն սկսվեց, որ բա մենք չենք իմացել, բայց առողջության ապահովագրության դեպքում ստեղ իհարկե նրբությունը այլ տեղ է, որովհետև ճանապարհը այո, դպրոցը այո, մանկապարտեզը այո, այդ ամեն ինչը շատ կարևոր է, բայց ես հասկանում եմ, որ սա այն բացառիկ դեպքերից է, ինչով է պայմանավորված մարդկանց այսպիսի արձագանքը, որովհետև մենք ստացել ենք մի վիճակ, երբ որ առողջական պրոբլեմ ունեցող մարդու մահճակալի կողքը հարազատի կարգավիճակով նստած է իր պետությունը։ Սա բացառիկ դեպք է, որովհետև ես մարդկանց հետ շփումից էդ եմ հասկանում։ Տենց տեսարանը մեր մոտ էդ է, չէ՞։ Այսինքն ենթադրում եմ, որ շատ տեղերում կամ բոլոր տեղերում էդ է, որ երբ որ մարդը հիվանդ է, իր կողքը կա մի աթոռ, որին նստած է իրան ամենահարազատ մարդը։ Առողջության ապահովագրության համակարգը այդ աթոռը դրել է կամ երկրորդ աթոռն է դրել առողջական խնդիր ունեցող մարդու կողքին եւ այդ աթոռին նստած է իր պետությունը, Հայաստանի Հանրապետությունը, որը իր կարիքները հոգում է, եւ ես այն չի համար եմ ասում, սա շատ բարդ բարեփոխում է, ճիշտ է, գոնե մինչեւ այդ պահը մենք կառավարելի տրամաբանությամբ գնում ենք առաջ, բայց մենք այս բարեփոխումը պետքա փայփայենք ուղղակի։ Մենք այս բարեփոխումը պետքա փայփայենք, շատ շատ ամենօրյա խնամք տանենք բարեփոխման նկատմամբ, որպեսզի ինքը զարգանա, որովհետև մենք նաև Հայաստանում դառը փորձեր կան, որ առողջության ապահովագրության համակարգերը ներդրվել են եւ կեսից չեղարկվել են։ Իհարկե, այս դեպքում մենք վստահ ենք, որ դա տեղի չի ունենա, բայց նաև կարևոր է, որ մենք այս փուլից սկսած որակի ոչ թե անկում ունենանք, այլ շարունակական բարձրացում ունենանք։ Եվ նաև ուզում եմ ասել, որ մեր վիճակագրությունները արդեն շատ խոսուն են, որովհետև ըստ էության արդեն 2 միլիոն 277 հազար 479 այց ենք ունեցել մենք, այց ոչ թե մարդու մասին է, որովհետև նույն մարդը կարող է մի քանի անգամ այցելելու պատճառ ունենա, կարիք ունենա։ Հիվանդանոցային այցերի թիվը 105,670 եւ շտապ օգնության կանչերը դե իրանք սովորական են, բայց ես կարծում եմ, որ կարևոր է արձանագրել նաև հետևյալը. նույն 65 պլյուս տարիքի թոշակառուների քանակը, թիվը, ովքեր առողջության ապահովագրությունից օգտվել են, 221,361 մարդ է, օգտվել։ Էս է պատճառը, որ մենք գործնականում ամեն գյուղում, ամեն թաղամասում, ամեն փողոցում հանդիպում ենք կոնկրետ մարդու, ով օգտվել է։ Ընդ որում, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն, այն պետական բյուջեն, որը ձևավորվում է Հայաստանի Հանրապետությունում աշխատող հարկեր վճարող քաղաքացիների վճարած հարկերից, ծախսել է 28 միլիարդ 438 միլիոն, սա միայն 65 պլյուս տարիքի անձանց մասին է խոսքը, 28 միլիարդ 438 միլիոն դրամ։ Ընդ որում, շատ կարևոր է արձանագրել, որ հունվարի 1-ից մինչև մարտի 31-ը 361 թոշակառու օգտվել է 4 միլիոն պլյուս արժեք ունեցող առողջապահական ծառայություններից, որը մենք հասկանում ենք, թե 361 մարդուց մենք չգիտենք քանի հոգու ընտանիքը եւ հարազատները կարող էին իրատեսորեն նման հնարավորություն ստեղծել։ 892 65 պլյուս տարիքի թոշակառու օգտվել է 2 միլիոնի 4 միլիոն դրամ արժողության առողջապահական ծառայություններից։ 3883 65 պլյուս տարիքի թոշակառու օգտվել է 1 միլիոնից 2 միլիոն դրամ առողջապահական ծառայություններից։ 7365 65 պլյուս տարիքի թոշակառու օգտվել է 500 հազար դրամից 1 միլիոն դրամ արժողությամբ առողջապահական ծառայություններից, 34171 65 պլյուս տարիքի թոշակառու օգտվել է 100 հազար դրամից 500 հազար դրամ արժեցող առողջապահական ծառայություններից եւ 34 հազար քաղաքացի օգտվել է 50 հազար դրամից 100 հազար դրամ արժողությամբ առողջապահական ծառայություններից եւ 140 հազար 106 քաղաքացի օգտվել է մինչեւ 50 հազար դրամ առողջապահական ծառայություններից։ Մեր շփումները ցույց են տալիս, որ մինչեւ 50 հազար դրամ ծառայության օգտվողների մեծ մասը այդ դեղերից օգտվողներն են, ընդ որում մարդիկ հենց մեզ համար այսպիսի հաշվարկ են անում, օրինակ, ասում են, որ մենք նախկինում ամիսը, օրինակ, 30 հազար դրամ ամեն ամիս ծախսում էինք դեղեր ձեռք բերելու համար։ Հիմա չենք ծախսում, ստանում ենք այստեղից, պլյուս ապրիլի 1-ից, պարոն Թորոսյան, ստացան մարդիկ թոշակները։ Ես ճիշտն ասած սպասում եի այդ հարցին, պարոն վարչապետ։ Մոռացել է ես դրա համար այդ խոսակցությունները, լավ, հեսա դրանք անդրադառնանք։ Հա, մարդիկ ինչ հաշվարկ են անում, ասում են նախկինում 30 հազար դրամ տալիս ենք թոշակ, բան, դեղ գնելու համար։ Հիմա չենք տալիս այդ 30 հազար դրամը, որովհետև առողջության ապահովագրության, նու այն դեպքերում, երբ որ ծածկում է, որովհետև ակնհայտորեն դեպքեր կան, որ կամ ամբողջը չի ծածկում, կամ չի ծածկում։ Ստացվում է, որ ապրիլի 1-ից էլ թոշակները բարձրանում են, այսինքն այս 30 հազար դրամ մնում է մարդու գրպանում, պլյուս 10 հազար թոշակը բարձրանում է, պլյուս 10 հազար հնարավորություն է ստեղծում անկանխիկ առևտրի հետ վճար ստանալուց, եւ այս հաշվարկը մեր մտքով չէր անցել, եւ մարդիկ իրանք են մեզ ասում, իրականում ոչ թե 10 հազար դրամով է բարձրանում թոշակները, այլ առնվազն այս կատեգորի, այս դեպքերի հետ առնչություն ունեցող մարդկանց համար 50 հազար դրամով է թոշակները բարձրանում։ Ընդ որում, այստեղ մենք ուրիշ հաշվարկ էլ արեցինք, երբ որ մենք հիմա ասում ենք, որ միջին թոշակը սպառողական զամբյուղի հետ համապատասխանեցրել ենք, այդ թվում ետվճարով, մենք հետո մեր գործընկերները հուշեցին, որ սպառողական զամբյուղի մեջ 6000 դրամը առողջապահական ծախսերն են։ Այսինքն իրականում մեր այդ ցուցանիշը շատ ավելի բարձր է, քան մենք ի սկզբանե գլխի էինք ընկնում։ Այնպես որ տիկին Ավանեսյան, կարծում եմ, դե մենք խոսել ենք, ոնց որ թե, ինչպես ասում են, պլանային ռեժիմում աշխատում ենք։ Իհարկե էլի եմ ասում, պետքա բան չանել, զգոնությունը չկորցնել, պետքա շատ գերկենտրոնացած մնալ աշխատանքի վրա, որպեսզի համակարգը նորմալ զարգանա եւ հետագայում են նոր շահառուների խմբեր, երբ որ ավելանան, ավելի, այսինքն այդ ծառայությունների որակը մնա նույն կետի վրա եւ իհարկե մենք սպասում ենք առողջապահության ոլորտում ներդրումների։